ինչքան էլ սիրում են, սիրողներ կան, բայց գիտենք, որ կան նաև մարդիկ, ովքեր չարախնդալ ասեմ, նախանձ ասեմ, այս ամեն ինչ չկա։ Մանավանդ մեր բնագավառում, երգ-երաժշտության մեջ շատ-շատ կա։ Եվ բնական է, որ պետքա լինեին խոսակցություններ, որ ասեին, բայց առաջվանը չի, էլեն չի, ինչ որ նմանատիպ բաներ, բայց դրանք մնացին շատ քիչ տոկոսի մակարդակում եւ չհիմնավորված, չհիմնավորված մակարդակում, որովհետեւ հիմնավոր պատճառ չկար։ Եթե խորանում էիր մասնագիտորեն, ապացույցներով, զուտ պրոֆեսիոնալ մակարդակով, վերջում զգացվում էր, որ դա ավելի շատ չուզելու իրանք էին տենց ուզում տեսնել, դրա արդյունք էր։ Այսինքն ոչ մի հիմնավորված բան չկար։ Իսկ հետագա իմ տարիների աշխատանքը, նորությունները, համերգները, նոր երգերը, ավելի հաստատուն, ավելի լավ անդադ որակի վրա աշխատելով, դրանք ընդհանրապես, դա շատ վաղուց խոսակցություններ եմ ես ասում, որ հիմա արդեն ընդհանրապես մնացել են անցյալում։